Հիմա հաջորդ հարցը, որ ուզում եմ ներկայացնել, 50 գործի մեջ ընդամենը այն օրն էլ շեշտվեց դա, շատ կարևոր է եւս մեկ անգամ շեշտել, որ այսպես ընտրողական 247-ից, եթե չեմ սխալվում, 50 գործի մեջ եղել են, ուրեմն 20-ը շինթույլտվությունները չի եղել, ապրիլի 1-ի դրությամբ ձեր այս բանը կազմելու ժամանակի հետ կապված, եւ 30-ը մոտավորապես շինթույլտվությունը եղել է ուժի մեջ եւ պետք է կատարվեր։ Բնականաբար հիմա արդեն կատարված կլինի, խոսքը վերաբերում է ձեր մոնիտորինգի ժամանակի հետ կապված։ Ուրեմն Սաիդի Սաիֆիով բոլորս լավ գիտենք, որ անկախ նրանից ինչ է կատարվել, նորից գալիս ենք նրան, որ այն ժամանակվա, ախր այնքան հետաքրքիր է, հանձնաժողովի աշխատակազմը չեմ կարող հասկանալ։ Նույն երկու սուբյեկտը վերցրել են այն ժամանակ նույն երկուսով ստորագրե թիվ են ուղարկել, հիմա նույն երկու սուբյեկտը ոչ մեր ձևով մնացել են այնտեղ, այսպես ասած աշխատում են, նույն երկու սուբյեկտը իրանց գրածի լրիվ հակառակն են ներկայացնում։ Ու ոչ մեկ հարց չի տալի։ Նույն հանձնաժողովը հարց չի տալի, արա եկեք մի հատ տենանք, այն վաղ էիք խաբում, թե հիմա։ Եթե այն ժամանակ էիք խաբում, դուք սեփականատիրոջը վնաս եք տվել, կամ եկեք ասեք, ով ա ձեզ ցուցում տվել խաբելու, կամ դուք իրականում վնաս եք տվել։ Պետությունը ինչ պետք է անի այդ ժամանակ, ներդրողին օգնի, թե խանգարի։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը միտումնավոր կամ ոչ միտումնավոր խաբել է, ամեն ինչը բերել կապել ղեկավարության եւ այսպես սեփականատիրոջ հետ, բնականաբար նորմալ չի։ Եվ նաև մշտադիտարկման հնարավորություն ունեցել է հանձնաժողովը, ու այնպես չի, որ յուրաքանչյուր հարց կարող էր փոխվել այսպես ինչ-որ ձևով։ Հիմա չորրորդ կետը շատ կարճ, հակիրճ անդրադառնամ այս տեղեկությունը ճիշտ տրամադրելուն եւ այլ եւ այլ, հարգելի հանձնաժողով։ Եթե հիշում եք, վերջի դեպքը տեղեկությունը սխալ տրամադրելու հետ կապված, այն օրը ես ասեցի, շուկա գնացող բաժանորդների հետ կապված, տիկին Շահինյան, որ աշխատել ենք այդ ցուցակների վրա, ժպտացիք, որովհետև շատ դուք էլ եք տեսել իրար հետ միասին բնականաբար գիշերը մինչև 1-ը, 2-ը եւ այլն։ Մի 70 տարեկան շատ լավ մարդ, շատ լավ, ինչ հանձնաժողովից հետո հանձնաժողովից, կներեք, պարոն Մեսրոպյան, բայց պետք է ասեմ, որովհետև վատ բան չեք արել։ Հանձնաժողովից ինձ ասում են, հո այդ մարդուն չես ազատելու։ Այսինքն գալիս է գրություն, 70 եւ ավել շատ լավ մարդ, մեր այսպես ակսակալներից է մեր ընկերության, ստանում է հաշվարկային կենտրոնից գրություն, այնտեղ կարելի է սենց մեկնաբանել, կարելի է նենց մեկնաբանել, եւ ներկայացնում է որոշակի ցանկ։ Այդ որոշակի ցանկը ներկայացնելուց հետո 2-3 ամիս հաշվարկային կենտրոնը չի պատասխանում, որևիցե բան չի ասում, որ սա սխալ է։ Մի հատ դիտարկում անում, ինչ որ 2-3 բաժանորդի հետ կապված դա էլ է ուղղվում, ինչից հաշվարկային կենտրոնի տնօրենը եղել է այն ժամանակ այժմյան հանձնաժողովի նախագահը։ Եվ այդպես նաև նույն բանը ուղարկում ենք հանձնաժողովին արդեն սեպտեմբերին, եթե չեմ սխալվում։ Եվ առաջանում է հարց, որ դա սխալ է։ Մենք իհարկե շատ արագ ուղղում ենք դա հնարավորինս գիշեր ցերեկ անելով եւ այլ եւ այլ, եւ հանկարծ պարզվում է, որ պետք է լինի վարույթ։ Ես այդ վարույթի ժամանակ պարզ հայտարարել եմ, այսպես կիսա հումորային, դե պարզ է, հաշվարկային կենտրոնի նախկին նախագահ, այժմյան հանձնաժողովի նախագահն է, ենթադրվում է, որ երրորդ կողմն էլ մենք ենք, պետք է մենք մեղավոր դուրս գանք։ Իսկ ինչ ավելի այսպես լուրջ եթե խոսենք, հանձնաժողովի հետ կատարված աշխատանքը միշտ եղել է այսպես, օրինակ մեր մոտ, մեր բլոկում դրված է եղել, պարոն նոր իրացման տնօրենը թույլ չի տա ստեմ, որ այն ոչ թե բոլորին անուշադիր լինենք, բայց առաջնահերթ ուշադրությունը պետք է լինի հանձնաժողովի հետ կապված նամակների ինֆորմացիայի վրա։ Հիմա կարող է այստեղ ասվի, որ գիտեք, այն մյուս տնօրենությունը մի քիչ սենց է, բայց ընդհանուր ներկայացնել, որ մենք ուղղակի անընդհատ խաբել ենք հանձնաժողովին, ժողովուրդ, առաջինը ձեզ դա չի սազում։ Առաջինը ձեր համար է վնաս։ Եթե մենք կարողացել ենք առաջ այտենց անընդհատ խաբել հանձնաժողովին, կներեք, հեծը չպետք է փոխվի, հանձնաժողովը պիտի փոխվի։ Այնտեղ այնպիսի երևույթներ կա գրած, որ առաջինը ձեր այսպես պրոֆեսիոնալիզմին է վնասում, ձեր անսահմանափակ գործիքակազմն է, գործիքակազմ ունենալով հանդերձ անգործության է բերում, հազար ներողություն, առանց վիրավորելու եմ ասում, որովհետև ներկայացվում որ անընդհատ հեծը խաբել է։ Հիմա մնացած մասով 5-րդ եւ 6-րդ կետերը ժամանակի սղության առումով կարծում եմ կպատասխանի, բայց ես եթե չեմ սխալվում 15 րոպե ունեմ, չէ՞, դեռևս որպեսզի շեղվի։ Հիմա անդրադառնամ, պարոն Մեսրոպյան, ձեր ասածի հետ այսպես քաղաքական գնահատականներ չտալ, փորձեմ քաղաքական գնահատականներ չտալ, բայց որոշակի վարժություններ, որոշակի փաստեր արձանագրել ուղղակի չեմ կարող եւ դուք չեք կարող լրացնել է մասում, որտեղ եթե դառնում մարդկային կառավարության ես քաղաքական եմ, հազար անգամ ոնց որ ես էլ եմ կամաց քաղաքական, էլի, այնպես չի որ մենք էլ տենց շատ հեռու ենք։ Հիմա եկեք մի հատ ժամանակագրություն վարենք, այսինքն մոտավորապես ապրիլի կեսերին ես հանձնաժողովի նախագահի հետ շատ գեղեցիկ քննարկում եմ ունեցել, ի պատիվ հանձնաժողովի նախագահի, շատ լավ, ասենք այն տիպի, եւ նաեւ Տիկին Շահինյանի ու պարոն Աղինյանի հետ, ու առանձին իրանց հետ արդեն, այսպես լավարկման առաջարկների վերաբերյալ հանձնաժողովի անդամների հետ Տիկին Շահինյանը կհիշի, որ մենք գնացինք, որպեսզի առաջարկություն բերենք, այն 5000 հատ հաշվիչը, մյուսը, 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 եւ մինչեւ ես հանձնաժողովին դիտարկում եմ երկու, այսպես до и после, առաջ եւ հետո, մինչեւ հուլիսի, հա, հուլիսի մինչեւ 21-ը կամ 18-ը եւ դրանից հետո։ Որովհետեւ այդ քննարկումներին չեմ ասում, մենք այդ քննարկումների ժամանակ եկել ենք ընդամենը մի ընդհանուր հայտարարի, որ այո կան խնդիրներ եւ այո պետք է խնդիրները լուծվի։ Եվ ի պատիվ այն ժամանակվա հանձնաժողովի, անձերը նույնն են, բայց նորից եմ կրկնում, հանձնաժողովը երկու բան եմ բաժանում։ Ի պատիվ այն ժամանակվա հանձնաժողովի բոլոր հնարավոր մեթոդներով փորձել են մեզ աջակցեն, այո, բոլոր, չեմ ժխտում։ Բայց ինչ կատարվեց հետո եւ ինչից հետո դա կատարվեց։ Դա կատարվեց Սամվել Կարապետյանի հայտնի հայտարարությունից հետո։ Եթե հիշում եք, կայծակնային արագությամբ եղավ այդ, ես միշտ անվանել եմ դա անգրագետ որոշում, սկզբից կիսագրագետ էի ասում օրենքի նախագիծը, հետո անվանեցի անգրագետ, ոնց որ թե ոչ մեկ այսպես ոչ հայցով դիմեց, ոչ պատիվ պահանջեց եւ այլն, ինչի համար անգրագետ, որովհետեւ կոլեգիալ մարմնի, անկախ մարմնի ղեկավարին օժտել մի լիազորությամբ, որը միանշանակ պրոբլեմատիկ է, չի կարելի։ Եւ որի արդյունքում կառավարիչ հասկացությունը բերել մտցնել, այստեղ ընդամենը իշխանությունների իրենց լիազորությունների չարաշահման հետո կանդրադառնա, համոզված եմ, իրավիճակ կփոխվի, կանդրադառնան բոլորի այսպես արածներին եւ այլն։ Սկսվեց այդ հայտարարությունից հետո, հետո գիտեք, ինչպես գիտեք, ձերբակալում, կալանավորում, օրենքի ընդունում, կառավարիչի նշանակում, առանց վերջին հաշվով մեր ժողովրդին այսպես մոլորեցնելով, որ մի քանի անգամ լույսը անջատվել է, նշանակում է այսպես պետք է լինի, եւ այդպես այդ գործընթացը Օպերատորներին էլի կադրեր բերելուց հետո աշխատեք հիմնականում այն հարթության մեջ աշխատեք, որովհետեւ իսկապես խանգարում է։ Ոնց չլինում 2-3 րոպե կավելանա տարբեր։ Ու հաշվի առնելով այդ ամենը, չէ, մեր հաշվի չէ, լույս է, մեր հաշվում այս ոնց կարող ես։ Եվ հաշվի առնելով այն հանգամանքը, որ դրանից հետո կայծակնային արագությամբ սկսեց այդ ամեն ինչը, հանձնաժողովը որոշեց անգամ ուշադրություն չդարձնել իր կողմից նշանակված կառավարչի ոչ օրինական, իմ կարծիքով, հաշվի առնելով ազատումներ եւ այլ եւ այլ, այսպես վիրավորանքից ենք խոսում, եկավ առաջի օրը ինձ անվստահելի է, չգիտեմ, եւ այլն, եւ այլն։ Հանձնաժողովը երբևիցե չի հարցրել, լավ, անվստահելի էր, ապացույցներ չունեմ։ Այսքան ցանցի պետ ազատվեց, այն մեկը նենց եղավ, այն մեկը նենց եղավ, ինչի համար։ Արդյոք քաղաքական չի գործազուրկ պարտված թեկնածուների նշանակումը։ Սա քաղաքական տեքստ չի, սա միանշանակ փաստերի ընդամենը արձանագրում է։ Եվ այդ քանակի քաղգործերը, որոնք դատարանում են, դե բնականաբար հայցի ապահովում ոչ մի դատարան չի կիրառի, այդտեղ էլ գիտենք ինչը որից հետո է, եւ այդ գործերը գնալու են, չգիտեմ, մինչեւ 3 ատյան անցնեն, ընդունենք, մի տարի կամ տարի ու կես հետո Ղազինյան Դավիթը վերականգնվեց, դա ոչ մեկի պետք չի, եւ երկրորդ հանգամանքը որ կա, արվում են արտահայտություններ, այստեղ դուք նայեք, դուք հարգելի հանձնաժողով, կրկնակի ստանդարտները ընդհանրապես մարդկանց եւ պետություն ընդհանրապես բոլորին բերում է կործանման։ Հիմա եթե իմ մասով կոնկրետ ինչ-որ բան է հայտարարվել կամ մեր մասով, որ կամ ենթադրյալ վնաս են տվել, կամ կարող են վնաս տալ։ Հիմա հարց, ես ենթադրյալ վնաս եմ տվել, 20 տարի աշխատում եմ, 10 տարի եմ սեփականատիրոջ օրոք, ես Սամվել Կարապետյանին վնաս եմ տվել կամ պետությանը։ Ինչի որևիցե բան չկա, մեկ։ Երկրորդը, եթե ես 10 տարի աշխատելով այդ բարձր պաշտոններում վնաս չեմ տվել, որտեղից է ենթադրվել, որ ես հետո կարող եմ տալ։ Եւ այս ամեն ինչ հաշվի առնելով նաեւ քաղաքական կոմպոնենտը։ Ես շատ կարեւոր բանի մասին եմ ուզում խոսել կապված սեփականատիրոջ վերջին հաշվով սեփականատիրոջն է զրկում լիցենզիայից, չէ՞։ Հիմա նայեք, ներդրողը գալիս է Հայաստան, ասում է, գիտեք ինչ, ես էս չգնանք նրան, ով խնդրեց, ինչի խնդրեց, ինչի վերցրեցին հեծը, բոլորը շատ լավ գիտեք, հեծը ինչ վիճակում էր, Բիբինյան, հիմա կամաց վերադարձը արդեն լինելու է, ասում են նախկինին վերադարձ չկա, բայց ոնց որ այդ մասով արդեն կամաց գնում է։ Հիմա հասարակ հարց եմ ուզում տալ հանձնաժողովին, միգուցե նաև հռետորական կամ ուզում եք անդրադարձեք։ Եկել է ներդրողը, ներդրումը կատարել է, նշանակել է մենեջմենտ, ընդունենք մի պահ տեսականորեն ամենավատը։ Եթե հանձնաժողով, այսինքն ես որպես ներդրող նայում եմ ինչին, նայում եմ պետությանը։ Հիմա իմ ձեռք բերած բիզնեսը հանձնաժողովի կարգավորման տակ է, չէ՞, այսինքն պետք է նայեմ հանձնաժողովի որոշումներին, որպեսզի տեսնեմ ինչ են անում, պետք է նայեմ պետեկամուտների կոմիտեի նախագահի տված արձանագրումներին, որպեսզի տեսնեմ իմ վերջին մենեջմենտը խաբում է ինձ պետությանը, թե չէ։ Հիմա այստեղ գալիս ենք մի հատ իրավիճակի, որ սեփականատերը, այսպես տեսնելով այդ ամեն ինչը, ներդրումները ընդունվում են, որոշակի փոքր բաներ, որևիցե ձևով անգամ ակնարկ չի արվում, որ կարող ենք փայ մտնել կամ խլել։ Այս արտահայտությունները, եթե ինչ-որ մեկը դժգոհություն արտահայտի, խնդրում դատարանում։ Ինչ ասում ենք, ասում են դատարանում են, գնացեք դիմեք, նույն բանը հիմա ես եմ ասում։ Միանշանակ խլելու գործընթաց է եւ սեփականատերը մեղավոր է նրանում, որ վստահել է պետությանը, որովհետեւ եթե ինքը պետությանը չվստահեր, միգուցե բերեր շատ ավելի այսպես մի մենեջերի վրա մի հատ էլ հաշվի առնելով, որ գումարները տվել է ինքը աշխատավարձից բացի, միանշանակ կարող էր, չէ՞, ասենք այսպես մենեջերներ բերեր դներ եւ պարզեր ինչ է կատարվել։ Եւ քաղաքական իրավիճակից ելնելով բնականաբար պետք է եւ կալանավորվի, եւ լիցենզարկվի, այդ նույն սերիայից է ինչ որ Կարապետյանը ասաց թքածուն եմ հեցի վրա։ Այս սրա մասին էր խոսքը, ինքը թքածուն է այնքանով, որ չի գնալու որևէ պայմանավորվածության, ինչա թե հեցը իր ձեռից չվերցնեն։ Հաջորդը, որ նույն սեփականատերը կարող է այսպես մեղավոր դառնալ չակերտների մեջ, որ վստահել է պետությանը եւ կներեք առաջին հերթին հարգելի հանձնաժողովականներ ձեզ, ձեր վերաբերմունքի փոփոխությունը, այսպես ասած, այդ քաղաքական հայտարարություններից հետո, այդ թվում նաև կառավարության ղեկավարի, որը դեռևս օրենքները չընդունված, դեռևս այսպես քայլեր կան, չէ, որ առաջի երկրորդ ընթերցման արանքում, երկրորդ ընթերցում պետք է լինի, որ կարող է տեսականորեն չքվեարկվել, դրանից հետո պետք է լինի ՏԿԵՆ-ի այդ առաջարկը, հաղորդումը, որը կարող է տեսականորեն չուղարկվել, դրանից հետո պետք է լինի հանձնաժողովի նախագահի իհարկե իմպերատիվ վարույթի հարուցումը, բայց միգուցե այն 5 թե 6 այսպես պատժամիջոցներից ամենառադիկալ չնշանակելը, այս ամեն ինչը չանցած եղել է հայտարարություն ոչ մի անգամ, որ ազգայնացվելու է։ Ես դա դիտում եմ ուղիղ հրահանգ հանձնաժողովի անդամների եւ մնացածի վրա, մյուս պետական մարմինների վրա, որպես ուղիղ քաղաքական հրահանգ, որ ինչ ուզում եք արեք, ոնց ուզում եք արեք, ինչ կարգի վրա ուզում եք անցեք, սա պետք է ազգայնացվի։ Հաջորդը սեփականատերը ինչի է սխալվել չակերտների մեջ, նու ես ասում եմ, այն ինչ որ դուք եք արձանագրում ձեր նյութերով, որ վստահել է պետությանը նաև մեկ այլ մասով։ Հիմա կառավարիչը ասում է, որ ինձ համար իմպերատիվ բնույթ չէր կրում ընդունում հանձնում անելը, ինչ որ չափով համաձայն եմ, բայց հանձնաժողովը, եթե ուզում էր նամանավանդ վարույթ սկսելուց իրականությունը իմանալ, չեմ կարծում, որ ձեր ինչ որ մեկի պրոֆեսիոնալիզմը այնքան թույլ է, դրա վրա չեմ կասկածում, ես ձեզ այն օրը նաև միջանցքում ասացի, խնդիրը այլ բանի մեջ է, որ քաղաքական պատվերներ եք կատարելու, չեմ կարծում, որ ինչ որ մեկը չէր կարող ուղղակի կառավարչին խորհուրդ տալ, որ եղբայր, արի գիտես ինչ արա, արի մի հատ ընդունում հանձնում արա, այս մարդուն ապօրինի մի ազատի հիմա։ Մի հատ ընդունում հանձնում արա, որպեսզի բոլորս հասկանանք, թե դու ինչ ես ընդունում։ Եթե հուլիսի 21-ին ցանցը ընդունում են, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 11-ին թե 12-ին նոր հրաման ա լինում պայեսները գույքագրելու, իսկ ով կարող է ինձ այսպես մեղադրել, որ ես հիմնավոր կասկած ունենամ, որ այդ պայեսների ամբողջ պակասորդը եղել է իրենց վախ, իրենց ցուցումով կամ էլ թե չէ իրենց ոչ դիտավորությամբ, բայց ինչ որ մեկի գողությամբ։ Ով կարող է ինձ դրանում մեղադրել։ Բնականաբար գույքը ընդունում հանձնում նամանավանդ այնպիսի բարձր պաշտոնյայի համար, որը այսպես 10 անգամ ավելի ցածր պաշտոնը, բնականաբար ավելի բարձր փողով համաձայնվել է փոխել, բայց իր նախկին աշխատակազմը, աշխատանքի վայրը ենթադրում է տեղեկացվածություն, չէ՞, այդ ամեն ինչի, ենթադրում է, որ ՊՎЦ-ում դա շատ լուրջ, այսպես ՊՎՑ-ի ղեկավարը շատ լուրջ պաշտոն է եւ բնականաբար պատասխանատու է վարչապետի ներքո, չգիտեմ, այդպես բացվածքը աշխատող բոլոր պետական կազմակերպությունները։ Այսինքն ենթադրվում է, որ եւ հանձնաժողովը, եւ կառավարիչը շատ լավ հասկանում են, որ ընդունում, հանձնում պետք է կատարվի։ Հիմա նորից սեփականատերի մեղավորությունը, սեփականատիրոջ մեղավորությունը կայանում է նրանում, որ չի արել այդ մարդը։ Այսինքն վստահել է ձեզ առաջին հերթին հանձնաժողովին, երկրորդ հերթին, այսինքն ընդհանուր առմամբ պետությանը։ Հիմա այսքանից հետո եթե ներդրող գա, որը կվստահի ձեզ, չգիտեմ, բացեք այդ վերջի տարվա ներդրումներով կտեսնեք ինչա կատարում, էլ չասած, որ այս աղմուկը հասել է մինչև աշխարհաքաղաքական շատ կենտրոններ եւ շատ երկրներ, որտեղից արդեն ուղղակի խուսափելու են այստեղ ներդրում անել, եթե իհարկե ներդրումները կոռուպցիոն ճանապարհով ենթադրյալ ձեռք բերած գումարները օրինականացնելու մասին չի։ Հիմա ուզում եմ ամենավերջում անդրադառնալ այս քաղաքական կոնտեքստի այսպես ամբողջ հմայքին։ Այստեղ ընդհանրապես իմ անձնական կարծիքով կործանումը սկսվեց այն պահից, երբ որ մարդիկ, պաշտոնյաներ սկսեցին քննարկել, մեկը կալանք է քննարկում, մեկը, չգիտեմ, լիցենզիայի զրկում է քննարկում, այնպիսի մի մարդու ամենայն հարգանքով ու դա փաստ է, ես իմ մասին եմ կարող եմ ասել, որոնք այդ մարդու կատարած աշխատանքի 1%-ը չեն կատարել։ Ուղղակի, այսինքն իր տված իր ՕԳԳ-ն եղել է այնքան, որ եթե խոսում եք, այստեղ գովեստի խնդիր չկա։ Դուք խոսում եք այստեղ այսպես իր համար, իր ունեցվածքի հետ կապված օբյեկտների մասին ժողովրդին մոլորեցնելով, որը ես կարող եմ ենթադրել դա հանցավոր էլ համարել։ Մի մարդու, որը Հայաստանի նորագույն պատմության մեջ եղել է ամենաշատ Հայաստանում եւ գումար ներդրողը, եւ բարեգործություն կատարողը։ Այստեղ լավ, ասենք շատ մեր հայրենակիցներ կարող այդքան հեռու չմտածեն։ Այդ դիտավորությունը բերել մեր ձևով 5 ամիս նստել։ Բնականաբար, այս ամբողջը բերելու է քաղաքականի, այս ամբողջը բերելու է կործանման, սա արդեն խոսքս ուղղում եմ հանձնաժողովին։ Հավատացած եղեք, հույս չունենալով, որ իմ խոսքը ձեր վրա որևիցե կերպ կարող ազդել, որովհետև, ինչպես նշել եմ, անգամ մինչև այս նիստը որոշումը կայացված է, չգիտեմ, բնականաբար ընդամենը մնում է հայտարարելը, բայց ամեն դեպքում հարգելի հայրենակիցներ, կարճ ձեզ փորձեմ այս երևույթները բացատրել, գոյություն ունի մի բան, որ ամբողջապես այսպես վերացվում են անկախ մարմին հասկացությունը, վերացվում է ընդհանրապես այն մեխանիզմները եւ այն գործիքակազմերը, որոնք տարիներ շարունակ ներդրվել են, որպեսզի ապահովեն ներդրումների անվտանգությունը, ապահովեն մեր քաղաքացիների այդ, այսպես ասած, էներգետիկ անվտանգությունը եւ այլն։ Եվս օրինակներ կան, Բեցում լրատվամիջոցները տալիս են միլիարդների չարաշահում, ոչ մեկ տեղյակ չի։ Ոչ միայն ոչ մեկ տեղյակ չի, ըստ լրատվամիջոցների, քանի որ մեր դեմ էլ այդ սև արշավը կատարվում է բնականաբար լրատվամիջոցներով եւ շատ սուտ ինֆորմացիաներ են տարածվում, միգուցե սուտ լինի, բայց ամենայն դեպս իշխանությունը չի ժխտել, որ Բեցի միլիարդավոր, այն էլ պետական Բեցի միլիարդավոր այսպես կորուստների համար կամ չարաշահումների համար որևիցե մեկը ներգրաված չի որպես մեղադրյալ։ Դա եւս մեկ անգամ գալիս է ապացուցելու, հարգելի քաղաքացիներ, հարգելի հայրենակիցներ, ձեզ խաբել են, ձեզ խաբել են, որ ՀԵՑ-ը գտնվում է այնպիսի ընդհանրապես ճգնաժամային վիճակում, որ պետք է պետության կառավարումը։ Պետության կառավարումը արդեն տեսնում ենք հանձնաժողովի կողմից իր գործիքակազմը կիրառելու արդյունքում եւ տեսնելու ենք շատ ավելի արագ տեմպերով դեպի ներքեւ բնականաբար։ Ձեզ խաբել են այն մասով, որ ՀԵՑ-ում կատարվել են այսպիսի, նու, մասսայական կամ համակարգված ավելագրումներ, միանշանակ եմ ասում, որտեղ այս ամբողջ կետերը բերել է դրան։ Ձեզ խաբել են ընդամենը երկու պատճառով, որպեսզի չակերտների մեջ պատժեն Սամվել Կարապետյանին կամ բերեն բանակցությունների դաշտ, եւ երկրորդ պատճառը, որպեսզի, ինչպես հիմա կտեսնենք, երեկվա հոսանքազրկումների հետ կապված Էջմիածնի քրեական գործեր կլինեն, թե չէ, մեր ժամանակ հանկարծ միտեղ հոսանք էր գնում, մինչև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար, այսպես ասած, աղմուկ էր լինում։ Եվ երկրորդ հարցը, որ խաբել են այս հարցի կոնտեքստի մեջ, ձեզ խաբել են ցանկություն ունենալով իբրև թե հեծը այնպիսի, այսպես Սամվել Կարապետյանը օրոք ծառայել է քաղաքական նպատակների, հիմա իրանք են ուզում ծառայեցնեն։ Հիմա արդեն պարզ փորձը ցույց է տալիս, որ մեր ժամանակ հեծում ղեկավար պաշտոններ են զբաղեցնում եւ այս ուժին, եւ իշխող ուժին, եւ ընդդիմադիր, եւ նաեւ նեյտրալ այսպես մարդիկ, իսկ այսօր բոլորը տեսնում եք, որ եթե անգամ տեղեր կան ՔՊ-ի ներկայացուցիչներ չեն, ու համենայն դեպս վկայականով, բայց ներքուստ ավելի այսպես ՔՊ-ական են, քան մնացածը։ Մի խոսքով, հաշվի առնելով այս ամեն ինչը, հարգելի հայրենակիցներ, ձեզ խաբել են։ Ես որոշումը համոզված եմ ինչա լինելու, բայց դա ինձ համար համենայն դեպս նորություն չի, եւ ես այստեղ եմ ոչ թե հանձնաժողովի վրա ինչ որ ձևով ազդելու, ես ուզում եմ ասեմ, որ համենայն դեպս ես այստեղ եմ այս 3 օրվա ընթացքում ձեզ այս ամեն ինչը ցույց տալու համար։ Հանձնաժողովը իր որոշումը վաղուց ունի եւ կայացնելու է։ Ինչ վերաբերվում է հետագա ճակատագրին, ես խնդրում եմ, որպեսզի այսուհետև այն որ նույն բաները ներկայացվելու են առանց փաստական հանգամանքների, առանց ապացույցների, դա աներկբա է, այսպես ասած, ինչպես ազգայնացման մատչում եկել է կառավարության ղեկավարը, աներկբա է։ Ես էլ եմ ասում, որ դա աներկբա է, բայց հավատացած եղեք, որ ուշ թե շուտ այս մասով լինելու են քրեական գործեր։ Վատ բան եմ ասում հանձնաժողովի համար, բայց համոզված եմ, որ հանձնաժողովն էլ է գրավելու, որպես իրավաբան ասեմ, այդ պրոցեդուրան, այսպես ասած, պրոցեսը տիրապետող, նաև լինելու են, բնականաբար, ասել եմ, եթե Կարապետյանի դեպքում 53 քննիչ է աշխատում, դեռևս ոչ մի տարուբար չկա հələ, ու չէ՞ մեկ կարող է կասկածել, որ դա քաղաքական է, հանձնաժողովի եւ այս հեծի խլման գործընթացի հետ կապված 153 քննիչ է լինելու, ու շատ հետաքրքիր այսպես դոկումենտալ ֆիլմի բան է լինելու այսպես, գեղեցիկ ցուցմունքներ, ով ինչ ասեց, ով ինչին արեց, դա ով ոնց կատարեց։ Ամբողջ այդ բանը ասել են, արդեն 1 ժամ կլրացել։ Շնորհակալ եմ։ Մի խոսքով, հարգելի հայրենակիցներ, իմ գործընկերները եւս կներկայացնեն, ձեզ խորհուրդ եմ տալիս, ուղղակի, այսպես, եթե մինչև հիմա խափնվել էիք, այս ամեն ինչի արդյունքում այլևս չխափնվել եւ իրերը կոչել իրենց անուններով։ Շնորհակալություն։